քանի որ այդ արարողությունը դառնում է ոչ կրոնական, այլ աշխարհի կյանքի մի մաս, նա կրում արդեն սոցիալական օրենքների ազդեցությունը այդ արարողության վրա, սոցիալական դիրքը, մարդկանց կարողությունները, սոցիալական հարաբերությունները ներազդում են բավականին լուրջ այդ արարողությունների վրա, գնում է մրցակցություն։ Ես ստացվում է, որ մարդիկ դառնում են զո իրենց, ոնց ասենք, ոչ քննադատաբար ընկալումների զո են դառնում, այն առումով, որ ընտանիքը կուտակում է գումարները, մեկը, որ երեխային կրթություն տա, ամուսնացնի և ծերուններին թաղի, ոնց որ թե ուրիշ էլ նպատակ չկա, ու ստացվում է, որ մեր գերեզմանները դառնում են մեր կարողությունները ուղղակի մի հատ ոչ չէ, մահացած փող, մահացած կարողություն, որոնք մեր կյանքին ոչ մի բան չեն տալու։ Եթե մարդը մահանում է, եթե տեղ չունի, նախկինում տեղ չունեցել, մենք նրան տեղ ենք հատկացնում ընտանեկան գերեզմանոց 3-4 մետրի, ոչ ավել, ոչ ավել։ Իսկ եթե մի հոգի է, դենց հատուկ գերեզմանում տեղեր ունենք, հիմա նոր կառուցված, 1-2.5-ի վրա մենակ մի հոգի է թաղվում և մենակ ցուցադաղտակ է դրվում։ Նախկինում ինքնաուղին 7-ին թաղմանը հաց չէր դրվում մարդկանց առաջ, դրվում էր մի եկեղեցու Երևանում, կոնկրետ Սուրբ Գևորգ եկեղեցին է Նորագավիթի, ուր թույլատրվում է դնել հանգուցյալ, մնացած պարագաներում կաթողիկոսի թույլատվությամբ։ Ճիշտ չէ բերել եկեղեցում դնել միայն այն պատճառը, որ չենք ուզում տանը դնենք, լավ չի, տեղ չի, համեհարմար է։ Ոմանք շատ քչեր Փարք Աստծո, մտածում են, որ դե ավելի էժանը քահանային հրավիրել, քան թե 4-ը երաժիշտ, որտեղ քահանային ինչ տալիս են, քահանան երբևիցե չի վիճաբանում իր վարսատրության համար, դա ժողովուրդն է որոշում, իր հնուց եկած կարգ է։ Իսկ կոնկրետ երաժիշտները ֆիքսված գին ունեն և դժվար է իրենց հետ մի քիչ այդ հարցերը լուծել, և առավելևս նաև քահանան շատ անգամ և շատ դեպքեր լինում գրեթե ամեն օր ամբողջությամբ, որ առանց որևիցե վարձատրության կատարում է հուղարկավորությունը, մի բան է, ինքն է այդ հանգուցյալ ընտանիքին օգնություն ցույց տալիս։ Այդ շքեղաշուկ դամբարանները և քարերը, որոնք որ ուղղակի մեռած գումար են այդ հողի վրա, որևիցե օգուտ չեն բերում մարդում, այստեղ մրցույթ է, շատ ուժեղ մրցույթ է տեղի ունենում, մարդիկ փորձում են մեկը մյուսին ապացուցել, ով ինչի ունակ է։